2009 թվական Երևան Հրազդան մարզադաշտ։ Հայաստանի հավաքականը պատմական խաղում 88-րդ րոպեի դրությամբ պարտվում է։ 89-րդ րոպեին Կարեն Մկրտչյանը խաղի հաշիվը դարձնում է 1-1։ Եվ թվում է, թե այս պատմական խաղում Հայաստանի հավաքականը այդպես էլ չի կարողանալու հաղթել, սակայն 93-րդ րոպեին գնդակը խաղադաշտի կենտրոնում ստանում է Հենրիխ Մխիթարյանը։ Շարժվում առաջ, խաղարկում խաղանկիրոջը, մտնում տուգանային հրապարակ եւ խաղի հաշիվը դարձնում 2-1։ Հայաստանի հավաքականը պատմական խաղում հաղթում է։ Այսօրվա մեր հերոսը Հենրիխ Մխիթարյանն է։ Բայց մի շարունակելը բաժանորդագրվեք մեր Match Vision YouTube կանալիքին եւ լայք դրեք։ Հենրիխ Մխիթարյանի կարիերան սկսվեց հայկական ֆուտբոլից, Փյունիկից, որի կազմում պատանի Հենրիխը 49 խաղում խփեց 20 գնդակ։ Եվ ահա միանգամից հետաքրքրություն եվրոպական թիմերից։ Առաջինը Դոնեցկի Մետալուրգն էր, որտեղ Հենրիխը 45 խաղում խփեց 17 գնդակ։ Եվ գրավեց Ուկրաինայի ամենահայտնի մարզչի Միրշա Լուչեսկուի ուշադրությունը, ով մարզում էր Շախտյորը։ Տրանսֆերը կայացավ, ռումինացի մասնագետին դուր եկավ Հենրիխի աշխատասիրությունը եւ ունիվերսալիզմը, եւ այ խաղացողը տեղ զբաղեցրեց Շախտյորի խաղային սխեմայում եւ դարձավ դրա գլխավոր առանցքը։ Այն Շախտյորի, որտեղ ժամանակին Հենրիխի հետ խաղում էին Վիլյամ Բորխեսը, Դուգլաս Կոստան եւ Ֆրեդը։ Եվ այդ ժամանակ Հենրիխ Մխիթարյանը կարողացավ նրանց հետ միասին փայլել եւ շարունակել իր եվրոպական կարիերան։ Միրշա Լուչեսկուն նրան անվանել է լավագույնը բոլոր այն ֆուտբոլիստների մեջ, ում նա մարզել է։ Իսկ լեգենդար իտալացի Ֆրանչեսկո Տոցին Մխիթարյանին անվանել է շատ խելացի ֆուտբոլիստ, ով մեկ քայլ առաջ է մտածում մնացած ֆուտբոլիստներից։ Մխիթարյանը համաշխարհային ֆուտբոլի այն քիչ վարպետներից է, ով ոչ միայն չափազանց ունիվերսալ է, այլ նաև ղեկավարում է խաղի ռիթմը։ Մխիթարյանն իր ավտոմատացված անցումներով հիշեցնում է Կակային։ Տուգանային հրապարակում բացվելու կարողությամբ նա նման է Լեմպարտին։ Հենրիխ Մխիթարյանը համաշխարհային ֆուտբոլի Փառքի Օլիմպոսում արդեն գրել է իր անունը, իր հրաշալի ցուցանիշներով ստվերելով համաշխարհային ֆուտբոլի մի շարք մեծագույն վարպետների։ Նա Հայաստանի հավաքականի բոլոր ժամանակների լավագույն ռմբարկուն է, որի կազմում մասնակցած 95 խաղերում խփել է 32 գնդակ։ Իսպանիայի հավաքականի լեգենդար կիսապաշտպանական եռյակը Ինեստան, Չավին եւ Բուսկետսը Կարմիր Ֆուրիայի կազմում խփել են 28 գոլ 407 ընդհանուր խաղերում։ Նա կարիերայի ընթացքում կատարել է 185 գոլային փոխանցում, 11-ով ավելի, քան իր ֆուտբոլային կուռքը վիրտուոզ ֆրանսիացի Զինեդին Զիդանը։ Հենրիխ Մխիթարյանը կարելի ասել անցկացրեց անբիծ կարիերա, բայց կարիերայի վերջում նա կայացրեց հակասական որոշում։ Մենք կարծում ենք, որ Հենրիխ Մխիթարյանը չպետք է լքեր Հայաստանի ազգային հավաքականի ճամբարը։ Նաև կարծում ենք, որ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան պետք է ամեն ինչ աներ Հայաստանի պատմության ամենատիտղոսակիր եւ լեգենդար ֆուտբոլիստը չլքեր Հայաստանի հավաքականի ճամբարը։ Իսկ դուք ինչ եք կարծում։ Ով շահեց կամ ով կորցրեց այս միջադեպի պատճառով։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Հենրիխ Մխիթարյանը Բորուսիայի պատմության ամենաարդյունավետ խաղացողն է մեկ խաղաշրջանի կտրվածքով։ 2015-16 մրցաշրջանում Հենո Նեղուների կազմում մասնակցեց 52 հանդիպման, խփեց 23 գոլ եւ կատարեց 32 ասիստ։ Հանճարեղ Ռոնալդինյոն իր կարիերայի ամենաարդյունավետ 2005-2006 մրցաշրջանում խփել էր 26 գոլ եւ կատարել 24 ասիստ։ Մխիթարյանը կարիերայի ընթացքում հեղինակել է 214 գնդակ, ավելի շատ քան Էդեն Հազարը, Ստիվեն Ջերարդը կամ Ռայան Գիգսը։ Մխիթարյանը ռեկորդակիր է Ուկրաինայի առաջնության մեկ խաղաշրջանում խփած գոլերի քանակով։ 2012-13 մրցաշրջանում Հենոն խփեց 25 գոլ, որն անհասանելի է մնացել անգամ լեգենդար Անդրեյ Շևչենկոյի համար, ում լավագույն ցուցանիշը 18 գոլն է 1998-99 սեզոնում։ Իսկ Հենոյի ցուցանիշը կրկնելուն ամենամոտը եղել է Արտյոմ Դոբվիկը, ով 2022-23 մրցաշրջանում խփեց 24 գոլ։ Կարիերայի կտրվածքով գոլ պլյուս ասիստ համակարգով Հենրիխն իր ակտիվում ունի 399 միավոր, ինչն ավելին է, քան լեգենդար իսպանացի Ֆերնանդո Տորեսի ցուցանիշը։ Հենրիխ Մխիթարյանը դարձավ այն օրինակը, թե ինչպես նպատակն ու աշխատասիրությունը մարդուն կարող են հասցնել փառքի գագաթնակետին, այն էլ այն դեպքում, երբ դու ծնվել ես ոչ ֆուտբոլային երկրում։ Հենոն դարձավ այն նշաձողը, որի խաղը ոգևորել եւ շարժառիթ է դարձել հազարավոր երեխաների համար։ Նա դարձավ այն դեսպանը, որը հային ու Հայաստանը ել ավելի ներկայանալի դարձրեց ամբողջ աշխարհին։ Հանրահայտ գերմանացի մասնագետ Յուրգեն Կլոպը Մխիթարյանի մասին ասել է. Հենրիխը հրաշալի տղա է, եւ եթե բոլոր հայերը նրան նման են, ապա ես ուզում եմ գալ Հայաստան եւ ծանոթանալ նրանց բոլորի հետ։ Իսկ ինչ եք կարծում դուք
Հայաստանում երբևէ կլինեն նման ֆուտբոլիստներ, ինչպիսին Հենրիխ Մխիթարյանն է։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Եվ իհարկե, մի մոռացեք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքի։ Դուք դիտում եք Match Story-ն, Match Vision ալիքով։